ravo hay noritsero sena iras gias nif karvo amen amets hoisnena sira hojar mahmatskeli negalu aryotsi pesegarvo sira hojar mahmatskeli negalu aryotsi pesegarvo Երազում ոչ արում, ոչ ոսկի ոչ գած, հայրենիքն է իր հոգում սարպազան նախած, կարիվներ է մավոմնա, ոցերում մանշեջ, սատանքները չի պատմում, պահում է իր մեջ, կարիվներ է մավոմնա, ոցերում Չեջ, սահանքները չի պատմում, պահում է իր մեջ Չունի դա թարչունի, բիրթև ոսող նանոր են, թե սարերում չալինի, գերի եկարծունի իրեն, մազենքի հետ պասակվելու եգանում, սիրահարված է գարվում, տազենքի հետ պասակվելու եգանում, սիրահարված է գարվում, Երազում ոչ անում, ոչ ոսկի ոչ գած, հայրենիքն է իր հոգում սարպազան նախած։ Այսօր մենք հավաքվել ենք 44-օրյա պատերազմի մասնակից Վարժան Խոջոյանի նվիրված հուշակոթող պուրակին, պուրակի բացմանը։ Բացման համար հրավիրում ենք Վարժան Խոջոյանի որդուն։ Վայ։ Да.
հարգելի ներկաներ, սիրելի հյուրեր, բոլորիդ պիտի խնդրեմ, բոլորդ ոտքի կանգնեք, որպեսզի միասնական աղոտ բարձրացնենք առվարձրյալ Աստված մեր բոլոր քաջարի նահատակների, հոգիների հանգստության և խաղաղության համար։ Մեր քաջարի եղբայրները տիրոջ կենցանի խոսքի վկաներն են, այն խոսքի, որ չկա ավելի մեծ սեր, քան այն, որ դու քո անձը նվիրաբերես քո սիրելիների համար։ Ինչպես Հիսուս Քրիստոս իր անձը նվիրաբերեց մարդկության փրկության համար, այդպես այդ նույն օրինակով մեր քաջարի եղբայրները իրենց անձերը ընծայեցին մեր հայրենիքի պաշտպանության, մեր յուրաքանչյուրիս հետագա խաղաղ կյանքի համար, և նրանց սխրանքը պարտավորեցնում է մեզանից յուրաքանչյուրիս խոնարհվելու և չմոռանալու իրենց, հիշելու և նրանց հիշատակը միշտ վառ պահելու։ Մեր քաջարի եղբայրները որդեգրվեցին տիրոջ հաղթանակած եկեղեցում և իրենց անձերի օրինակով մեզանից յուրաքանչյուրիս համար ուղենիշ եղան ցույց տալու համար, թե որտեղից է սկսում մեր հայրենիքի սահմանները, որ իրենք գծեցին իրենց արյունով, հայրենիքի սահմանները իրենք գծեցին իրենց արյունով, մեզանից յուրաքանչյուրիս պարտավորեցնելով, որ երբեք չմոռանանք իրենց սխրանքը, իրենց թափած արյունը, որովհետև մեզանից յուրաքանչյուրս, որ այսօր գտնվում է այստեղ և խաղաղ է իր ընտանիքի հետ, պարտական է մեր քաջարի եղբայրներին, ովքեր ընկան մարտում, խունք, խոնարհում և աղոթք նրանց բոլորի հիշատակին։ Հայր մեր, որ երկինքն ասես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամ քո, որպես երկինս և երկրիս, ած մեր անապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողուք բերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ պերկյազ մեզի չարե, զիքո է արքայություն և զորություն և փառքավիտյանս ամեն։ Սուրբ խաչիվս և սուրբ ավետարանավս և ավուրը շնորիվ անվամբ, հոր և որդվո և օգվույն սրպո, այժմ և միշտ և հավիդյան սավեդենեց, ամեն, ալելոյանց, այս նշանով, սուրբ խաչեց և սուրբ ավետարանավս, և ավուրը շնորիվ անվամբ, հոր և որդվո և օգվույն սրպո, ալելոյա, ալելոյա, օրնեսի և սրպեսի ըս ուշակարս այս նշանով, սուրբ խաչիս և սուրբ ավետարանավս և ավուրը շնորիվ անվամբ, հոր և որդվո և օգվույն սրպո, այժմ և միշտ և հավիդյանց, հավիդենից, ամեն։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս, որդի Աստուծո, անօխակալ և բարեգութ,
գտա քո արարչական սիրովդ, իհոքիս անգուցյալ ծառայից քոց, եւ մանավանդ իհոքիս վարուժան ծառայից, այլևիշ յատեր 44-օրյա պատերազմի ժամանակ, վասն հայրենյաց, վասն հավատո, ընկած եւ նահատակված քո բոլոր քաջարի նահատակներին, հիշի հավուր մեծի գալստյան արքայության քո, արարժանի ողորմության, քավության եւ թողության մեղած, դասավորյալ պայծառացոն սուրբս քո աչակողմյան դասույն, զի դու ես Տեր եւ արարիչ ամենեցուն, դատավոր կենդանիայց եւ մերելոց, եւ քեզ վայել է փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Որդիս, հորդ փոխարինով կարող է լինել թեկուս հենց մայրդ, բայց հայրենիքդ փոխարինով ուրիշ հայրենիք չի լինի։ Այսպիսին էին վարուժանի որդուն հրաժեշտ տալու վերջին խոսքերը։ Նա գնացել էր կամավոր։ Կռիվներում ընկան նրանք։ Ամեն մեկը մի տանջրակ, ամեն մեկը մի մոր որդի, ամեն մեկը մի աղջկա երազանքն անապական, կնորցերը, հոր ապագան, ամեն մեկը անգիր մի վեպ, ամեն մեկը անգին մի կյանք, բայց զոհի պես չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, ընկան նրանք իբրև մարդիկ, որ սովոր են մահվանել իրենց կյանքով, հանուն կյանքի, որ սովոր են զրկանք տանել, ընդեմ ցավի ու զրկանքի, որ պատրաստ են հանուն սիրո սիրուց առնել ատելութը, եւ անպարտ են ատելության, որ հզոր են հենց այդ սիրո։ Կռիվներում ընկան նրանք, բայց ապրում է հոգին նրանց ապրողների հոգին, չի մեղմացել ցավը գրած, ատելությունը փրփրած եւ հաղթության տենչը խորին, ի գիտություն այն բոլորի, որ նայում են Շիրիմին նրանց իր միայն իբրև մի բլուրի, որ հարթում է կամաց կամաց, անմիտի պես մոռանալով, որ եթե չար թշնամուդեմ ապրողներն իրենց ուժով, ուզենքով են անպարտելի, ընկածնեն իրենց հուշով, վրեժով են սարսափի։ Վարուժան Ռոմայա Խոջայանը ծնվել է 1978 թվականի մայիսի 22-ին, Կոտայքի մարզ, քաղաք Չայնցավանում, ավարտել է Չայնցավանի համար 6 միջնակարգ դպրոցը, դպրոցական տարիներին զբաղվել է ֆուտբոլով, նկարչությամբ։ Դպրոցն ավարտելուց հետո մեկնել է ծառայության ՀՀ զինված ուժերում։ Զինվորների ու բանակի մասին միշտ մեծ ոգևորությամբ է պատմում։ Բանակում սկսում ես ավելի գնահատել կյանքիդ ամեն վայրկյանը, որ անցկացրել ես հարազատների կողքին։ Ծառայությունից հետո 2003 թվականին ամուսնացել է, ունի 1 առուզ զավակ, ու հենց նրա ու մնացած 18-ից 20 տարեկան տղաների մասին մտածելով մեկնել է պատերազմ, կամավոր։ Լսելով պատերազմի լուրը, լուր իր գործը արել է, գրվել կամավոր։ Կնոջը ասաց, պիտի գնամ, կանչել եմ վայն կոմատից։ Վարուժը կյանքով լեցուն դրական մարդ էր։ Վարուժի կինն ասում է, երբեք չէր խոսում հայրենիքի մասին, ուրիշների նման հայրենասիրական բոցաշունչ խոսքեր չէր ասում, հայրենիքի կենացը չէր առաջարկում քեֆերի ժամանակ, բայց երբ պատերազմի լուրը լսեց, ասաց, որ պիտի կռիվ գնա։ Բոլորով ընդդիմացան, թե ինչու պիտի գնաս, իսկ մորդ ու որդուդ ով պիտի խնամի, եթե քեզ չեն կանչում, ինչու պիտի գնաս։ Այնուհետև կինն ու մայրը երկար զրույց ունեցան, որից հետո Վարուժանն ասաց, որ Վահեի տարիքին տղաներ են զոհվում մարտադաշտում։ Վարուժանը զոհվել է հոկտեմբերի 8-ին Ջրականում։ Ես խաղ երկնքով
կգամ դու Թող գրկի քեզ ընկերս հիմա Իմ կողմից թող քեզ ասի հիմա Հիշողության կամ ուր չկա Թողված դեմքեր սերունդնի նոր Որ իր կռիվն ունի այսօր Կա երազան, որի համար Պիտի պայքար լինի համար Ձերքեր, որ նոր են զենք բռնել Ուշք ունենան ծանիք տանել Բախման դեմ կյանքներ Արավել չեք լիտ չգա ու կո հապույրը չսկա Հացումները չվիտո հախանագը սնվի կնեմես դու ինձ մար կովորդում Ես խաղաղ երկնքով կգամ դու Թող գրկի քեզ ընկերս հիմա Իմ կողմից թող քեզ ասի հիմա Ես խաղաղ երկնքով կգամ դու Պահապան աղորդքի շնորի Ես անցավ ողջ մի կյանքում կռի Ոչ մի ծառ հանուն հարգանքի չդադարեց ծաղկելուց ու ոչ մի ծով հանուն վշտի չդադարեց փրփրելուց կարծես ոչինչ էլ չի եղել կյանքը շարունակում է շարունակվել կարծես մեծ զոհերը հայոց փոքր աշխարի մակարդակ չեն բարձրացրել տաք մարմիններով իր որդիների աստված տվեց աստված էլ վերցրեց Չէ, ինձ ուրիշ մի խիթարանք դուր տեր, հոբին ինձ չի սփոփում, այլ թողում է հարցեր։ Ախր հասկացիր, եղբայր եմ կորցրել, երբեք չտեսած, չիմացած եղբայր։ Ես գոնե եղբայրք, այն մյուսը որդի, լավ էլ իմացած, կյանքից շատ սիրած։ Մեկը ամուսնում, այն մյուսը սիրում։ Մեկն էլ սպասում է, թե հայրը կգատում։ Ներիր, որ կարող եմ, բայց չեմ ուզում սփոփվել։ Քանզի դրանով հաղթում եմ մեղքի զգացումը։ Չնայած ինչ հաղթեմ, ուղղակի լրացնում եմ։ Ինձ սփոփանք պետք չի, տեր։ Ինձ մի բարձ տուր, որը կհարգի քնելու բնական իրավունքս։ Այլապես քարից չոր են բոլոր բարձերը։ Իսկ քարերը փափուկ են, դրանց վրա քնել են հերոսները, վերցրու նրանց քեզ մոտ, նրանք արժանի են քեզ, երբ ես էլ գամ, ծանոթացրու, մի բառ ունեմ նրանց ասելու, երկար ու խրթին հայերեն մի բառ, շնորհակալություն, թե ներողություն, իսկ կարելի է երկուսն էլ ասել, ինչ, Նրանք դրա կարիքը չունեն,
Ինչ լավ է, որ նրանք քեզ մոտ ոչինչի կարիք այլևս չունեն։ Գնահատելով իրենց ընկերոջ կյանքը, իրենց ապրած տարիները, նրա սխրանքն ու անմնացորդ նվիրումը հայրենիքին, Վարուժան Խոջոյանի ընկերները իրենց հարազատ քաղաքի մի անկյունում որոշել են կառուցել հուշակոթող բուրակ, ինչի համար շնորհակալ ենք, տղերք։ Արցախում նորից հայքաջեր ընկան, տներ քանդվեցին, շենքեր են խոցվում, սահմանին կանգնած տղերքը չկան, բազում ժպիտներ չկան փողոցում, կրվի մեկնեցին բոլորն անխտիր, զինվոր, կամավոր, նույնիսկ երեխա, բոլորն ունեին միայն մեկ խնդիր, կրվեին, մինչև բարի լուրը գար, կամավորների շարքում էր կանգնած Վարուժ աղբերը, լուր, բայց սառնասիրտ, չէր կարող մնալ իր տեղում նստած, պիտի պաշտպաներ սահմանը մեր պինդ, ու կրվի մեկնեց հանուն Արցախի, մեր զինվորներից շատերին փրկեց, իր վրա վերցրեց փամփուշտը թուրքի, հերոսին վայել, նա մարտում սովվեց։ Այն երկիրը, որ նման է ուրիշ երկրներին, Հայաստանի չէ, և Հայաստան չէ առհասարակ։ Բանաստեղծությունը, որ գուցե գրել է ներշնչանքից առաջ կամ հետո, ստվեր, որ չի ճանաչում սեփական լույսը, խաղաղություն չընդգրկող պատերազմ, ցերեկվա խավար, գիշերվա բնյաստ, մարգարե, որ ժամանակների մեջ պարապթափառելով անհուսորեն հետ ընկել ժամանակներից, պարտություն կամ հաղթանակ, իսկ եթե ճակատամարտ չկա, այլ մահ է, որ հասու է յուրաքանչյուրին, փորձություն, որը չի գրել ոչ ոք։ Այո, սա իմ երկիրն է, չափերով այնպիսին, որ կարող եմ վերցնել հետս թե մի հեռուտակ գնել։ Սա իմ երկիրն է, չափերով այնպիսին, որ ազատորեն տեղավորել եմ սրտիս մեջ, որ չկործնեմ ուղերձ։ Մենք ձեզ հող չենք տա, այստեղ կյանքեր կան, այստեղ մերոնք են հողին շաղախվել, մեր զինվորների սրբազան արյան հորիզոններ են կարմիրով ներքվել, մենք ձեզ հող չենք տա, այստեղ վերքեր կան, այստեղ ոտքեր են ականով հատվել, այստեղ ոգեղեն մեր զավակների Սուրբ Հոգիներն են երկնքին փարվել, մենք ձեզ հող չենք տա, այստեղ երգեր կան, այստեղ սխրանքն է հույսերը կիզել, այստեղ շարքերում սերնդե սերունդ նահատակներ են լեգենդներ դարձել։ Եթե չկա, ինչ առավոր, դտաս նահանդուրս, դե, պատի ուներ, պատի ուներ, նա ինձ ասաց, և դույն պահին էլ հերացար, բայց եր չկա, անմահացար, ակս կտան հայրերիքի, հոգիս աստու, պատի լսի, սենքս որդուսի սկսես, Հայրենի կտա, նվար հայաց բարի ժպի, վերջի խոսքեր պապի ունե, իմրիական բասի սիպը, ու կրիշտ խորար, այոց սպավել պապի ունե, նայում էի լստահ մերքի, նրա արձ մի սուն հայացքի, թող ծվծրա հես տավաճան, նա կոտը, կսկտամ հայրենիքից, ոգիս հասցում պատի լսինց, զենքս որդուս իսկ սերես հայրենիքնա, նվար հայացք բարի ժպի, վերջի խոսքեր պատի ունե, բիբլիական մասիցիտես, դուք միշտոպում հայոց պահեր պատի ունե։ Ստերուշկի պայքյուն, հետո իչա խարվրություն, առաջադրանքը կատարված է, հարցունքը մեր է, հարկասցում համակներ ձեր կսեր այդում, աղ չգիտեք ոնց է ուզում, պատվե։ Կյանքս կտամ հայրենիքից,
հոգիս աստու պատիրս ինձ, զենքս որդուս իսկ սերս մայրերի կտա։ Մարդայած բարի ժպի, վերջի խոսք է բիտ մնացե, բիբլիական մասիսի պես, դուխ միշխիզա այոց սպավես պատիրս։ Հայրը կանգնած նայում էր մեզ, արցրեց տխուր, բա ոնց հանը։ Նրա գործի մեծ մեզ ունես, ապին ուրը։ Հայրը լսեց խոսքերը մեր, ուղեց հեղում հայաց կերծեր։ Ուրեմ են էտպես էր մենք, ապին ուրը։ Կյանքս կտա հայրենիքից, հոգիս աստու պատիվս ինձ, զենքս որդուս իսկ սերս հայրենին։ Հպարտայած բարի ժպի, վերջի խոսք է պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ հզոր հայոց սպանեմ, պատիվ ունեմ։ Հարգելի հյուրեր, համակարգացներ, ընկերներ և բարեկամներ, շնորհակալ ենք, որ այսօր մեզ հետ եք, մեր կողքին։ Այս կարևոր օրը, այս հուշակոտողը կանգնեցնելով, մենք ընկերներով մեր հարգանքի տուրքն ենք մատուցում մեր լավագույն ընկերոջը, Վարուժին և մյուս զոհված հայրենիներին, որոնց հոգիները այս խորհրդանշական արծվի պես սավառնում են երկնքում։ Պայմանականորեն այդ զոհերը բաժանվում են երեք խմբի։ Մարդիկ, ովքեր իրենց կյանքը նվիրաբերել էին զինվորական գործին, երթվելով միջև իմ ծառայել հայրենիքին։ Տղաները, ովքեր ժամկետային զինծառայողներ էին, որոնք մարտնչելով չխնայեցին իրենց երանդուն կյանքը, մատաղ տալով այդ ամենին։ Կամավորականներ, որոնց համար մարտի տաշտ գնալը սեփական որոշում էր։ Եվ ահա, այս հուշակոթողը հիշեցնում է առայն, որ վախկոտը մեռնում է ամեն օր, և միայն մահ իմացյալն է անմահություն։ Հիշեցնում է առայն, որ մարդուն բնութագրում է ոչ թե խոսքը, այլ գործը։ Եվ Վարուժը հայրենիքին ձոնված ճառերի փոխարեն նախընտրեց գործով ցույց տալ հայրենիքին իր նվիրվածությունը։ Հուշակոթողը հիշեցնում է առայն, որ մարդը ունի կենթանական բնազներ, և մինչ կան խորտակվող նավից փախչող առնետներ, կան նաև վտանգին ընդառաջ սլացող արծիվներ, որ սկրտքաբաց ելնում են թշնամու դեմ դեպի իր բույնը գիշաչի սողոսկումը կանխելու համար։ Վարուժը գնաց վստահ լինելով, որ թշնամին չի հասնի իր տուն։ Եվ վերջապես, այս հուշակոթողը վկայությունն է այն բանի, որ հազարավոր մարդիկ իրենց կյանքը զոհաբերեցին մեր լինելիության իրավունքի համար։ Եվ մենք պարտավոր ենք ոչ միայն իրենց առաքելության կրողը և շարունակողը լինել, այլ նաև ոչ մի դեպքում իրավունք չունենք սխալ քայլ անել, որը կհանգեցնի մեր հայրենիքի, խաղաղության և պետականության հիմքերի խաթարմանը։ Մենք ուզում ենք, որ այս հուշակոթողի մոտ հաճախ գաք, նստեք, խորհեք, և ցանկանում ենք, որ Վարուժը և տղաները տեսնեն, որ իրենց զուհարբերությունը զուր չէր, և իրենց շնորհիվ է կյանքը շարունակվում մեր հայրենիքում։ Շնորհակալ ենք ձեզ։ Thank you.
անձորավոր է ջերին, հրամանա տարճան պանան ծամպարքի լուսով, կրգում հերոսացան ազատության ույսով, հայրենի լերներում արդունացի նման, անարլիկ պահեցին թե ոջախ թե սահման, ազատ է դուրս ելան քաջերը, Հերաչունք չտեսնել մայրերը, նամանատ աճամպան անցան պարքի լույսո, կրվում հերոսացան ազատության ույսո, հայրենի լերներում արդունացիվ նաման, անարգիկ պահեր։